դուք քվեախցիկում ամենաուժեղն եք, ամենազորեղն եք, այդ պահին ձեզ է պատկանում ամբողջ իշխանությունը, ձերն է ամբողջ իշխանությունը, այ որ քվեախցիկում դուրս եկաք, քվեատուփի մեջ գցում եք այդ քվեաթերթիկը, ձեզանից այդ պահին գողանում են իշխանությունը, ընտրությունը գողանում են ձեզանից։ Ով ընտրակաշառք ա փորձել տալ, վախեցրել ա, ամբողջը նույնն են։ Եվ դուք պետք ա մենք որոշենք մեր երկրի ապագան, այս ա էր կարևորը։ Եվ հանկարծ խնդրում եմ ձեզ, չվախենաք որևէ հարցից, որևէ հարցից չճնշվեք, որովհետև մենք պարտավորվում ենք լինել, ես պարտավորվում եմ լինել Հայաստանի իրավունքների պաշտպանը։ Մինչև վերջ ամեն մեկի իրավունքը պաշտպանելու ենք։ Հայաստանը պետք է տեր լինի բոլոր հայերին։ Հայաստանից պատասխան տվող պետք ա լինի բոլոր հարցերին։ Մենք ունենք այդ պատասխանը տալու եղանակը, ձևը ու անպայման տալու ենք այդ պատասխանները, ժողովուրդ ջան, որովհետև կան բոլոր լուծումները։ Ոչ թե խնդիրը նրանումն ա, որ մենք պրոբլեմ ունենք, ոչ թե խնդիրը այն ա, որ մենք պրոբլեմ ունենք, այլ որ մենք այդ պրոբլեմը լուծող չունենք։ Սա ա խնդիրը, որովհետև լուծել պետք է իմացող մարդ լինի և կարողություն և ձևն էլ իմանա, ինչպես կարող ենք լուծել այդ խնդիրները։ Շատ շնորհակալություն։